Հանդիպել եմ, ամեն ինչ նորմալ է, շուտով 3 ժամը մինչև լրանալ եք, վազ կթողեն։ Ես ճիշտ ասած շատ անհանգստացած էի նաև Տիկին Ալավերդյանի համար, ինձ թվում է նրան էլ բերման ընթարկվեցին, բայց նա այստեղ չէ, 4 հոգի են ընդամենը, նաև Արցախի նախկին մի Ռուբեն Մելիքյան այստեղ է, մի խոսքով ամեն ինչ նորմալ չէ։ Այ ամենա մեծ խնդիր այստեղ է գալիս։ Եթե մարդիկ պահպանելով սոցիալական հեռավորությունը փորձում են իրենց բողոքի ձայնը արտահայտել, դա որևէ կերպ չի նշանակում խախտել ռեժիմը դատական որոշման մեջ։ Կրել դիմակներ, պահպանել սոցիալական հեռավորությունը։ Եվ եթե քաղաքացիներ ինչ-որ կերպ դա անում են, դրանով արտահայտելով իրենց բողոքի ձայնը, ուրեմն դրան որևէ կերպ խոչընդոտել չի կարելի ու չպիտի դա թույլատրելի լինի այդ խոչընդոտումը։ Որտեղ նույն կերպ վերջերս կուսակցություններ բացվեցին, իրենց ինչ-որ հավաքներ արեցին, հա, շատ ավելի բազմամարդ պահպանելով ինչ-որ կանոններ։ Ուրեմն դա էլ պիտի արգելեն։ Երկակի ստանդարտներ եք նկատում։ Սա միանշանակ երկակի ստանդարտների կիրառումը եւ սա անթույլատրելի է։ Որ այս պահին քույր չի տրվում եւ այս պահին ազգային ժողովում է բերվել արտակարգության 7-րդ։ Այդ դա ուզում ասել, հենց իմ ազգային ժողովում արտակարգ դրությունը երկարացնելու ու նաեւ դրա պայմանների քննարկման նիստը ես հիմա շտապում եմ այնտեղ, կարծում եմ նաեւ այս հարցերը կբարձրացնենք, կարծում եմ այո։ Ես ճիշտ ասած այլ հարցեր ու թեմաներ ունեմ պատրաստած, որոնց ցանկանում եմ անդրադառնալ, բայց կարծում եմ այս հարցին ինքս կանդրադառնանք։ Լավ։ Եթե դեմ չեք, ես շարժվում, քանի նիստը չի հավարտել, որպեսզի հասցնենք բոլոր անհրաժեշտ հարցերը բարձրացնել, լավ։ Շնորհակալություն։